Նախ մինչև ելույթի սանցնելը, հաշվի առնելով, որ այսօր էլ մեր պայքարի ընկերներին մի քանիսին ազատել են, ես ուզում եմ, որ մենք բոլորս ծափահարենք այն բոլոր մարդկանց, ովքեր իրենց ազատությունն են դրել այս պայքարին. Այս անցնող ժամանակահատվածում մի քանի միջազգային իրադարձություն է տեղի ունեցել, որոնց մասին ուզենամ այսօր խոսենք։ Սկսենք Էրդողանի մի քանի օր առաջ արած հայտարարություններից։ Հիշում եք, ընդդիմության ներկայացուցիչները հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման առաջին օրվանից պահանջում էին, որպեսզի դրանք լինեն առանց նախապայմանների։ Բացի դրանից, երկու ընդդիմադիր խմբակցությունները գրավոր հայտարարությունը պատրաստեցին ազգային ժողովի, որի նիստից ԿՊ-ն փախավ, չներկայացավ։ Ու անդադար ասում էին, դե հենա հայտարարում են, առանց նախապայմանների է։ Մի քանի օր առաջ, արդեն որ երրորդ անգամ, Թուրքիայի նախագահը վերահաստատեց, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը ուղղակիորեն կախված է հայ-ադրբեջանական հարաբերություններից։ Ավելին, ինքը ասաց, որ սահմանների բացում, տրանսպորտային հանգույցների բացում չի լինելու, մինչև չկարգավորվեն հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Նրանից հետո որոշ երեսփոխաններ ինտերվյու են տալի, ասում են, դա առանց նախապայմանը, ինչ ա եղել, որ դրա առանց նախապայմանը որն ա, եթե հստակ ասվում ա, որ հարաբերությունների պայմանը հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Մեկ կետ, որը նույնպես ասվեց այդ հարցազրույցում, բայց այդքան էլ չշրջանառվեց։ Էրդողանը ասեց, որ Փաշինյանից ակնկալում են խոսքից գործ անցնել, այսինքն հայտարարություններից անցնել կոնկրետ քայլերի։ Կարող եք պատկերացնել այդ ինչեր ա խոստացել, որ Էրդողանը պահանջում ա անցնել կոնկրետ քայլերի։ Դրան հաջորդեց Հայաստանում ՄԱԿ-ի բարձրաստիճան պատվիրակության այցը։ Հստարողակարգի իրենք այցելեցին նաև ծիծեռնակապետ։ Ու դրա մասին Թվիտերյան գրառումը հեռացվեց պաշտոնական օգտահաշվից։ Դուք հասկանում եք մեր երկիրը միջազգային հարաբերություններում ինչ մակարդակում ա, որ կարողանում են առանց որևէ հետևանքի հեռացնել ծիծեռնակաբերդ կատարած այցի մասին գրառումը։ Դրանից հետո մեր ԱԳՆ-ն հայտարարություն ա տարածում, որում մի բառ չի ասվում, որ այդ այցը տեղի ա ունեցել, որ այդ գրառումը հանվել ա, դժգոհություն չի հայտնվում, որովհետև իրանց համար ծիծեռնակաբերդը խորթ ա, որտեւ իրենց համար երրաբլուրն է նախորդ, որտեւ դրանք իրենց համար սրբատեղիներ չեն։ Դրան հաջորդեց այն հայտարարությունը, որի մասին գործընկերներս արդեն շատ խոսեցին։ Այստեղ հավաքված բոլորդ, մենք ու մեր բոլոր այն ընկերները, որոնք մասնակցել են շարժման տարբեր ակցիաների, պարզվում ա ռևանշիստներ են։ Ու այո, իմ համար գովեստա ադրբեջանի ավտանգության խորհրդի քարտուղարի ասացը։ Քանի խոսում ենք ադրբեջանի մասին, ևս մի կարևոր կետ։ Վերջերս ԵՄ-ի և ադրբեջանի միջև մշակվող փաստաթղթի շրջանակներում որևէ տար, որևէ բառ չի ասվում մեր գերի տղաների մասին։ Խոսվում է Ադրբեջանում մարդու իրավունքների խախտման մասին, խոսվում է շատ ու շատ տարբեր բաների մասին, բայց մի կետ, մի բառ անգամ չկա, որ Ադրբեջանում անմարդկային պայմաններում պահվում են մեր գերի տղաները։ Ու դրա հետ կապված այս իշխանությունները ոչինչ չեն անում։ Իսկ եթե ինչ-որ մեկը փորձում է ինչ-որ բան անել, սկզբնական փուլում ամեն կեր դրան խանգարում է։ Այս է իրենց պատկերը։ Նաև վերջերս
երբ հանդիպեցին Հայաստանի ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները, Երևանից մեր ԱԳՆ-ի տարածած հայտարարության մեջ ոչ Արցախի կարգավիճակի մասին մի բառ կար, ոչ ազգերի ինքնորոշման մասին մի բառ կար, բայց ձեռքերը Արցախից լվանալը ո՞նց է լինում, անհնար է իրանցից որևէ բան ակնկալել, որը կլինի ի նպաստ մեր երկրի, ի նպաստ մեր Արցախի։ Գիտեք, ձեր աչքերի մեջ նայելով ես հստակ հասկանում եմ այն հարցը, որը հաճախ բարձրաձայն տալիս եք, իսկ հաճախ մտքում եք տալիս։ Լավ, մեր համար եկել ես այդ ամեն ինչի, ինչի համար ես ասում, մենք դա գիտենք, ես գիտեմ, որ դուք դա գիտեք, բայց ես ուզում եմ, որպեսզի մենք բոլորս առաջիկա ժամանակահատվածում անենք երևի ամենակարևոր աշխատանքներից մեկը մեր շրջապատին, մեր համակաղակացիներին, բոլորին ես ամենը բացատրենք, որովհետև բնականաբար էստեղ հավաքված ու այն բոլոր մարդիկ, որոնք մասնակցել են շարժման միջոցառումներին, ես ամենը գիտակցում են, բայց մեր հայրենակիցներին սա պետք է բացատրեն, ու այդտեղ անելիք ունենք բոլորս, անխտիր բոլորս, դա շարժման երևի ամենակարևոր տարվելիք աշխատանքներից մեկը, ու վերջում, գիտեք, անվերջ կարելի է բողոքել, որ մեր հայրենակիցներից մի մասը չեն գիտակցում վտանգը, չեն ցանկանում այս կամ այն դեպ միանալ պայքարին, բայց կարելի է հավերժ բողոքել խավարից, իսկ կարելի է մի լույս, մի ճերակ վառել։ Այս ձեզ շատ խնդրում եմ, առաջիկա ժամանակը օգտագործել նրա համար, որ ձեր պես լույս, ձեր պես ճերակ մեր հայրենակիցներին վառեք, որովհետև այս խարույկը վառելու է ու մաքրի են բոլոր դավաճաններին, որոնք այս վիճակին են ասել Հայաստանը։ Շնորհակալ եմ։